տիրում է պայուսակ, բայց ես հիմա համբարձում եմ։ Ես պատկերացրեցեք, վերտեբը բանկի մոտիկ 27 կիլոն այդ խեղճ կինը սենց քարշ տալով տանում է, ոստիկան է ման գալի։ Ես մենակ դու ջան, իրականում 100 դոլարանոց թղթադրամը 1 գրամ։ 27 կիլո մեկ կին, հիմա չգիտեմ, դալիճում նստած աղջիկները այդ փորձարան ինձ 27 կիլոն, ասենք, հանեն սենյակից, տանեն դուրս, մենք կշռաքար կբերենք։ Էս է։ Ամենայնությունը բազմաժանրը։ Մի ոստիկան ասեմ, որ ուրիշ ոստիկան լիներ, գնդապետի բարեկիրթ կարծիքով էլի, 2.7 միլիոն դոլար հաշվարկալ տալ մեկին ու դառնա դա մեղադրանք։ Ճիշտ ասած, այս մասին շատ բան է խոսելու, բայց կաշկանդված եմ օրենքով մեղադրանքի վերաբերյալ մեկը այդպես բացարձակ հիմնավորված չի, ցանկությունների փուլումը, մեկը մեր տրամադրությունը լավ է։ Համարձակումի դրված 27 կիլոյի փորձառությունը երևի կխնդրենք անենք, որովհետև փաստական տվյալները այդպիսին են։ Հա, պասկել տնից տարել եմ, հա, հետո 17 կիլո ավելացրել է տարի, չգիտեմ։ Ես չգիտեմ, ոսկեր չկան, մեղադրանքները ապրելու հնարավորություն չունեն։ 54 գումարած 1։ Սիլվայի մեղադրանքի լավ տրամադրությունը հաշվի առնելով, խնդրելով դատախազությանը ռեաբիլիտացման ժամանակ 54 ներողություն, Սիլվայի դրվագում 1 լավ տրամադրության համար։ Շնորհակալություն։